մենք վայրկյան ուղղակի վերցնենք, հա, փաստաթղթերը։ Հարգելի պատգամավորներ, այժմ մենք քննարկում ենք Ազգային ժողովի պատգամավոր Տարոն Մարգարյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու մասին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունը։ Ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին միջնորդությունը ներկայացնելու համար մինչև 20 րոպե։ Խնդրեմ տիկին դատախազ, հանեցեք։ Էս ինչ ծվոց, հա։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի քաղաքացիներ, լրագրողներ, աշակերտներ։ Ազգային ժողովի սահմանադրական օրենքով նախատեսված ժամանակահատվածում 20 րոպե հակիրճ կներկայացնեմ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Հովիկ Անդրանիկի, ներողություն, Տարոն Անդրանիկի Մարգարյանի նկատմամբ, դե երկու օրա դուք եք աստղը, Տարոն Անդրանիկի Մարգարյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին միջնորդագիրը։ Միջնորդագիրը պաշտոնապես ուղարկված է եղել Ազգային ժողով և հրապարակված է կայքում։ Ինչի մասին է մեր մեղադրանքը։ Կառավարությանն առընթեր պետական գույքի կառավարման վարչության, Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձանց կողմից, պաշտոնական դիրքի և քաղաքաշինություն փակ բաժնետիրական ընկերության ծառայողների կողմից իրենց լիազորությունների չարաշահմամբ Երևան քաղաքի Բեկնազարյան փողոցի 5 հասցեում գտնվող թիվ 185 հանրակրթական դպրոց ՊՈԱԿ-ին անհատույց օգտագործման հանձնված պետական սեփականություն հանդիսացող 15,523 քառակուսի մետր մակերեսով հողատարածքից 3,581,43 քառակուսի մետր մակերեսով հողատարածքը ապօրինի առանձնացնելու և օտարելու դեպքի առթիվ 2018 թվականի օգոստոսի 9-ին Ազգային անվտանգության ծառայության քննչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված նախկին քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի երկրորդ մասով և 214-րդ հոդվածի երկրորդ մասով։ 2019 թվականի նոյեմբերի 6-ին քրեական գործն ընդունվել է քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչություն։ Պետական գույքի կառավարման վարչության և Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձանց կողմից պաշտոնական դիրքի չարաշահմամբ Երևան քաղաքի Աճառյան փողոցի 40 հասցեում գտնվող Երևանի թիվ 16 հատուկ դպրոց ՊՈԱԿ-ի զբաղեցրած 13,172 քառակուսի մետր մակերեսով հողատարածքից 3,596,8 քառակուսի մետր մակերեսով հողատարածքը ապօրինի առանձնացնելու և օտարելու դեպքի առթիվ 2020 թվականի հունիսի 23-ին քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Ավան և Նոր Նորք վարչական շրջանների քննչական բաժնում հարուցվել է քրեական գործ, կրկին նախկին քրեական օրենսգրքի 308 հոդվածի երկրորդ մասով նախատեսված հանցագործության հատկանիշներով։ 20 թվականի հունիսի 29-ին քրեական գործն ընդունվել է քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչություն և նույն օրը միացվել է նախորդ քրեական գործին։ Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձանց կողմից պաշտոնական դիրքի և քաղաքաշինություն փակ բաժնետիրական ընկերության ծառայողների կողմից իրենց լիազորությունների չարաշահմամբ Երևան քաղաքի Ավանեսով փողոցի 12 հասցեում գտնվող Երևանի թիվ 64 նախադպրոցական ուսումնական հաստատություն ՀՈԱԿ-ի զբաղեցրած 6453 քառակուսի մետր մակերեսով հողատարածքից 580,63 քառակուսի մետր և 863,34 քառակուսի մետր մակերեսներով հողատարածքները ապօրինի առանձնացնելու և օտարելու դեպքերի առթիվ 2018 թվականի հուլիսի 3-ին Ազգային անվտանգության ծառայության քննչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, կրկին նախկին քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի երկրորդ մասով և 214-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված հանցագործությունների հատկանիշներով։ 20 թվականի մարտի 4-ին քրեական գործն ընդունվել է քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության վարույթ, իսկ 20 թվականի հունիսի 29-ին որոշում է կայացվել երկու վարույթները միացնելու մասին։ Երկու վարույթներից անջատվել է մեկը, որը ըստ մեղադրանքի Արման Գալուստի Սահակյանի, նախկին քրեական օրենսգրքի 308 հոդվածի երկրորդ մասով, Տարոն Անդրանիկի Մարգարյանի 308 հոդվածի երկրորդ մասով 3 դրվագ, Անդրանիկ Մազմանի Քասարյանի 308 հոդվածի երկրորդ մասով 4 դրվագ և 314 հոդվածի առաջին մասով կրկին 4 դրվագ, Արսեն Սերյոժայի Ամյանի 308 հոդվածի երկրորդ մասով 4 դրվագ, Հայկ Արտուշի Կյուրեղյանի 38-308-րդ հոդվածի երկրորդ մասով և 38-314 հոդվածի առաջի մասով, Արամ Արտավազդի Ենգոյանի 38-308 հոդվածի երկրորդ մասով, Տիգրան Կառլենի Փոթիկյանի 38-308 հոդվածի երկրորդ մասով, Միքայել Լևոնի Հակոբյանի 38-308 հոդվածի երկրորդ մասով, Հայկ Հենրիխի Պետրոսյանի 38-308 հոդվածի երկրորդ մասով 2021 թվականի դեկտեմբերի 30-ին ուղարկվել է դատարան։ Հակակոռուպցիոն դատարանի 2024 թվականի մայիսի 10-ի որոշմամբ Արամ Ենգոյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է Քրեական դատավարության օրենսգրքի նախկին քրեական դատավարության օրենսգրքի 35 հոդվածի առաջին մասի 6-րդ կետով սահմանված ոչ արդարացնող հիմքով, վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Հակակոռուպցիոն դատարանի 24 թվականի սեպտեմբերի 19-ի որոշմամբ Հայկ Կյուրեղյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է կրկին ոչ արդարացնող վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Հակակոռուպցիոն դատարանի 2024 թվականի հոկտեմբերի 21-ի որոշմամբ Հայկ Պետրոսյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է կրկին ոչ արդարացնող վաղեմության ժամկետն անցնելու հիմքով։ Հակակոռուպցիոն դատարանի 24 թվականի հոկտեմբերի 24-ի որոշմամբ Տիգրան Փոթիկյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է ոչ արդարացնող վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Հակակոռուպցիոն դատարանի 2025 թվականի փետրվարի 4-ի որոշմամբ Արման Սահակյանի նկատմամբ եւ Տարոն Մարգարյանի նկատմամբ քրեական հետապնդումը կրկին դադարեցվել է Քրեական դատավարության օրենսգրքի 35 հոդվածի առաջին մասի 6-րդ կետով սահմանված ոչ արդարացնող վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով։ Նշեմ, որ երկու մեղադրյալներն էլ որևէ դիրքորոշում դատարանում չեն հայտնել մեղադրանքի վերաբերյալ։ Մենք ունենք մի մեղադրյալ, որը չի համաձայնվել մեղադրանքի հետ, բայց դատական նիստերի ընթացքում երբևէ չի հնչել մեղադրանքի հետ անհամաձայնություն, հնչել է միջնորդություն, որպեսզի ոչ արդարացնող հիմքով, վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով քրեական հետապնդումը դադարեցվի։ Հիմա նաև մի փոքր ավելի հասկանալի կենցաղային լեզվով կփորձեմ պարզաբանել, թե ինչա տեղի ունեցել այս երեք դպրոցների, մեկ դպրոց և երկու մանկապարտեզների հետ։ Երևանի քաղաքապետարանի և կառավարությանն առընթեր պետական գույքի կառավարման վարչության իրավասու աշխատակիցների կողմից պաշտոնական դիրքը օգտագործելով հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գույքից Բեկնազարյան փողոցի 5 հասցեում գտնվող 185 հանրակրթական դպրոց ՊՈԱԿ-ի, Աճառյան փողոցի 40 հասցեում գտնվող թիվ 16 հատուկ դպրոց ՊՈԱԿ-ի, Երևան համայնքի սեփականություն հանդիսացող թիվ 64 նախադպրոցական ուսումնական հաստատություն ՀՈԱԿ-ի զբաղեցրած տարածքներից անհիմն, որոշակի մակերեսով հողատարածքների փոխարկում, օրենքի լեզվով կոնվերտացիա կամ փոխանցում իրականացնելու դեպքի առթիվ 24 թվականի դեկտեմբերի 4-ին Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ նախկին քրեական օրենսգրքի 190 հոդվածի 3-րդ մասի առաջին և 3-րդ կետերով։ Հոդվածը վերաբերում է փողերի լվացմանը։ 2024 թվականի դեկտեմբերի 28-ին որոշում է կայացվել քրեական վարույթը նախկին քրեական վարույթին միացնելու մասին, որից մաս էր անջատվել և ուղարկվել էր դատարան։ Բացի վերը նշված պաշտոնատար անձանցից, առերևույթ հանցագործություններին, առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման կատարմանը, Երևան քաղաքի Աջափնյակ վարչական շրջանի, Էրեբունի վարչական շրջանի, Երևան քաղաքի Աճառյան փողոցի 40 հասցեում գտնվող Երևանի թիվ 16 հատուկ դպրոց ՊՈԱԿ-ի, Երևան քաղաքի Ավանեսով փողոցի թիվ 12 հասցեում գտնվող Երևանի թիվ 64 նախադպրոցական ուսումնական հաստատություն ՀՈԱԿ-ի և Երևան քաղաքի Համո Բեկնազարյան փողոցի 5 հասցեում գտնվող թիվ 185 հանրակրթական դպրոց ՊՈԱԿ-ի իրավասու պաշտոնատար անձանց, ինչպես նաև պաշտոնատար անձ չհանդիսացած, սակայն հանցավոր ճանապարհով ստացված գույքի փոխարկման կամ փոխանցման գործընթացին այլ անձանց մասնակցության դեպքի առթիվ 25 թվականի հունվարի 21-ին Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված, այսինքն նախկին քրեական օրենսգրքի 190 հոդվածի 3-րդ մասի առաջին և 3-րդ կետերով, 308 հոդվածի 2-րդ մասով նախաձեռնվել է քրեական վարույթ, որը նույնպես միացվել է մայր քրեական գործին։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից, որի վրա իրավական ակտերով դրված է եղել պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերի զավթումը, շենքերի շինությունների ինքնակամ կառուցումը կասեցնելու պարտականություն, Երևան քաղաքի Բեկնազարյան փողոցի 5 հասցեում գտնվող հանրակրթական դպրոցին հատկացված և պետական սեփականություն հանդիսացող հողամասը ինքնակամ զավթած անձանց նկատմամբ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսդրությամբ նախատեսված վարչական պատասխանատվության միջոցներ դիտավորությամբ չկիրառելու դեպքի առթիվ 25 թվականի փետրվարի 19-ին Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում նախկին քրեական օրենսգրքի 315(2) հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներով նախաձեռնվել է ևս մեկ քրեական վարույթ, որը 25 թվականի փետրվարի 20-ին միացվել է մայր քրեական վարույթին։ Քրեական վարույթի նախաքննությամբ ձեռք են բերվել փաստական տվյալներ, որ Տարոն Անդրանիկի Մարգարյանը 2009 թվականի հուլիսի 6-ին 6-ից մինչև 2011 թվականի նոյեմբերի 15-ը ընկած ժամանակահատվածում զբաղեցնելով Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնը, իսկ 11 թվականի նոյեմբերի 15-ից մինչև 18 թվականի հուլիսի 9-ը Երևանի քաղաքապետի պաշտոնը, այսինքն հանդիսանալով տեղական ինքնակառավարման մարմնում մշտապես կազմակերպական տնօրինչական և վարչատնտեսական գործառույթներ իրականացնող, քաղաքապետարանի անունից հանդես գալու լիազորություն ունեցող, իրավունք, պարտականություն կամ պատասխանատվություն առաջացնող գործառույթներ իրականացնող պաշտոնատար անձ, շահադիտական և անձնական այս շահագրգռվածությունից ելնելով չարաշահել է իր պաշտոնեական լիազորությունները, որը էական վնաս է պատճառել պետության և համայնքի իրավունքներին և օրինական շահերին, ինչն էլ անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Ինչպես նաև այլ անձանց օժանդակությամբ պաշտոնական դիրքն օգտագործելով օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գույք, ինչպես նաև վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսդրությամբ նախատեսված վարչական պատասխանատվության միջոցներ չի կիրառել պետական սեփականություն հանդիսացող հողամասը զավթած անձանց նկատմամբ։ Տարոն Մարգարյանը պետական գույքի կառավարման վարչության պետ Արման Սահակյանի հետ գտնվելով մտերիմ փոխհարաբերությունների մեջ և նպատակ ունենալով թիվ 185 հանրակրթական դպրոց ՊՈԱԿ-ին անհատույց օգտագործման իրավունքով հանձնված, խնդրում եմ այս բառերին ուշադրություն դարձնել, որովհետև հետագայում մի հատ հարցադրում կա անընդհատ լրատվամիջոցներում պտտվում է, այդ հարցադրմանն էլ եմ անդրադառնալու։ Անհատույց օգտագործման իրավունքով հանձնված և պետական գույքի կառավարման վարչությանն ամրացված 15523 քառակուսի մետր մակերեսով պետական սեփականություն հանդիսացող հողատարածքից պաշտոնական լիազորությունները չարաշահելու, ինչպես նաև պետական սեփականություն հանդիսացող հողամասն ինքնակամ զավթած անձանց նկատմամբ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսդրությամբ նախատեսված վարչական պատասխանատվության միջոցներ չկիրառելու միջոցով առանձնացրել է հանցավոր ճանապարհով 1939 քառակուսի մետր մակերեսով տարածք։ Ապա այդ տարածքը օտարել է իր և Արման Սահակյանի հետ փոխկապակցված անձանց։ Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձանց հետ նախապես պայմանավորվել է նշված գույքն ապօրինի առանձնացնելու եղանակով դուրս բերել պետության ֆոնդից և ներառել Երևանի քաղաքապետարանի գույքային ֆոնդ։ Այնուհետև ակնհայտ հանցավոր ճանապարհով այն դուրս բերել Երևանի քաղաքապետարանի գույքային ֆոնդից և ձևականորեն ներառել այլ անձանց գույքային ֆոնդ, ինչից հետո դրա նկատմամբ ձևականորեն ձեռք բերված սեփականության իրավունքի մաս կազմող տնօրինման իրավազորության իրականացման միջոցով դրանք օտարել են իրենց մերձավորներին, այդ թվում Տարոն Մարգարյանի օգնականին, այդպիսով առանց խոչընդոտների օրինականացնելով հանցավոր ճանապարհով ստացված գույքը։ Նկարագրված հանցավոր գործողությունները կատարվել են 2013 թվականից մինչև 2021 թվականն ընկած ժամանակահատվածում։ Սա վաղեմության հետ կապված կարևոր ընդգծում է, որովհետև փողերի լվացումը, գիտեք, առանձնապես ծանր հանցագործություն է։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նպատակ ունենալով Երևան քաղաքի Աճառյան փողոցի 40 հասցեում գտնվող Երևանի թիվ 16 հատուկ դպրոց ՊՈԱԿ-ի կողմից զբաղեցրած 13172 քառակուսի մետր մակերեսով հողատարածքից իր մերձավորների համար հանցավոր ճանապարհով ձեռք բերել և օրինականացնել հողատարածքներ, Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձանց հետ նախապես պայմանավորվել է նշված գույքն ապօրինի առանձնացնելու եղանակով նույն սխեման է դուրս բերել համայնքի գույքային ֆոնդից և ներառել Երևանի քաղաքապետարանի գույքային ֆոնդ։ Եթե սա ասեմ կենցաղային լեզվով, նշանակում է, որ պետական գույք հանդիսացող դպրոցի տարածքը անում են վերաճշտում սահմանների, ասում են իրականում տարածքը ոչ թե X է, այլ X մինուս 2 է։ Եվ մինուս 2-ը համարվում է ոչ թե պետական սեփականություն, այլ համարվում է համայնքային սեփականություն։ Հետևաբար համայնքը կարող է օտարել։ Երկրորդ փուլով ինչ են անում։ Անում են ձևական աճուրդներ, որոնց մասնակցում են իրենց հետ փոխկապակցված անձինք, ստանում են սեփականության իրավունք այս հողատարածքների նկատմամբ, բայց իրենք իրական սեփականատերեր չեն հանդիսանում։ Դրանից հետո վաճառում են երրորդ անձանց, այդպիսով լվանալով այն հանցավոր ծագումը գույքի, տվյալ դեպքում հողատարածքի, որը որ մեղսագրվում է արարքում։ 6492.9 քառակուսի մետր մակերես, ներողություն, նշված գույքն ապօրինի առանձնացնելու եղանակով դուրս բերել համայնքի գույքային ֆոնդից, ներառել Երևանի քաղաքապետարանի գույքային ֆոնդ, այնուհետև ակնհայտ հանցավոր ճանապարհով այն դուրս բերել Երևանի քաղաքապետարանի գույքային ֆոնդից, ձևական ներառել այլ անձանց գույքային ֆոնդ, ինչից հետո դրա նկատմամբ ձևականորեն ձեռք բերված սեփականության իրավունքի մաս կազմող տնօրինման իրավազորության իրականացման միջոցով այն օտարել իր մերձավորներին, այդ թվում սանիկին։ Այսպիսով, առանց խոչընդոտների օրինականացնելով հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքը։ Այս արարքները տեղի են ունեցել 2011-12 թվականների ընթացքում։ Երրորդ դրվագով։ Տարոն Մարգարյանը նպատակ ունենալով պաշտոնական դիրքն օգտագործելով Երևանի թիվ 64 նախադպրոցական ուսումնական հաստատություն ՀՈԱԿ-ի զբաղեցրած 6492.9 քառակուսի մետր մակերեսով համայնքային սեփականություն հանդիսացող հողամասից իր մերձավոր Սասունիկ Իսրայելյանի համար հանցավոր ճանապարհով ձեռք բերել և օրինականացնել 575 քառակուսի մետր մակերեսով հողատարածք, Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձանց հետ նախապես պայմանավորվել է նշված գույքն ապօրինի առանձնացնելու եղանակով դուրս բերել Երևանի քաղաքապետարանի գույքային ֆոնդից և ներառել Սասունիկ Իսրայելյանի գույքային ֆոնդ, ինչից հետո այն միացվել է Սասունիկ Իսրայելյանին սեփականության իրավունքով պատկանող Տիտոգրադյան փողոցի 17 հասցեում գտնվող շուրջ 0.04 հեկտար մակերեսով հողամասին, որի արդյունքում 575 քառակուսի մետր մակերեսով հողատարածքը Տիտոգրադյան փողոցի 17 հասցեում գտնվող արդեն միախառնված շուրջ 0.1 հեկտար մակերեսով հողամասի կազմում դրվել է օրինական շրջանառության մեջ, դրան հաղորդվել է օրինական տեսք։ Արարքները կատարվել են 2012-13 թվականների ընթացքում։ Երկրորդ մասը նույն մանկապարտեզի հետ կապված։ Նպատակ ունենալով պաշտոնական դիրքն օգտագործելով նույն նախադպրոցական ուսումնական հաստատության զբաղեցրած 6452.9 քառակուսի մետր մակերեսով համայնքային սեփականություն հանդիսացող հողամասից իր մերձավոր Սասունիկ Իսրայելյանի համար հանցավոր ճանապարհով ձեռք բերել և օրինականացնել 863.34 քառակուսի մետր մակերեսով հողատարածք։ Ի դեպ, Սասունիկ Իսրայելյանը այդտեղ խանութ ա ունեցել և այս խանութի ընդլայնման աշխատանքներն են մանկապարտեզի հաշվին։ Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձանց հետ նախապես պայմանավորվել է նշված գույքն ապօրինի առանձնացնելու եղանակով դուրս բերել Երևանի քաղաքապետարանի գույքային ֆոնդից և ներառել Սասունիկ Իսրայելյանի գույքային ֆոնդ, ինչից հետո այն միացվել է Սասունիկ Իսրայելյանի սեփականության իրավունքով պատկանող Տիտոգրադյան փողոցի 17 հասցեում գտնվող շուրջ 0.1 հեկտար մակերեսով հողամասին, որի արդյունքում 863.34 քառակուսի մետր մակերեսով հողատարածքը Տիտոգրադյան փողոցի 17 հասցեում գտնվող արդեն միախառնված շուրջ 0.18 հեկտար մակերեսով հողամասի կազմում դրվել է օրինական շրջանառության մեջ, դրան հաղորդվել է օրինական տեսք։ Արարքները կատարվել են 2014 թվականից մինչև 2015 թվականն ընկած ժամանակահատվածում։ Այսպիսով, գնահատելով քրեական վարույթով ձեռք բերված ապացույցները վերաբերելիության, թույլատրելիության, հավաստիության, բոլոր ապացույցների համակցությունը բավարարության տեսանկյունից, պետք է արձանագրել, որ առկա են բավարար փաստեր Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Տարոն Մարգարյանի նկատմամբ քրեական օրենսգրքի 296 հոդվածի 3-րդ մասի 2-րդ և 3-րդ կետերով 4 դրվագ, սա փողերի լվացման հոդվածն է գործող քրեական օրենսգրքի շարադրանքում, որը համապատասխանում է նախկին օրենսգրքի 190 հոդվածի 3-րդ մասի առաջին և 3-րդ կետերին, քրեական օրենսգրքի 441 հոդվածի 2-րդ մասի 2-րդ, 4-րդ և 5-րդ կետերով, նախկին քրեական օրենսգրքի 308 հոդվածի 2-րդ մասին է համապատասխանում և 447 հոդվածի առաջին մասով համապատասխանում է նախկին քրեական օրենսգրքի 315(2) հոդվածին հանրային քրեական հետապնդում հարուցելու համար։ Այստեղ ևս հիմք ընդունելով Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Տարոն Անդրանիկի Մարգարյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն ստանալու համար Ազգային ժողով դիմելու վերաբերյալ հսկող դատախազի առաջարկությանը և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 96 հոդվածով, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 108 հոդվածով, քրեական դատավարության օրենսգրքի 37 հոդվածի առաջին մասի 9-րդ կետով միջնորդում եմ տալ համաձայնություն Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Տարոն Անդրանիկի Մարգարյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու մասին։ Ես 2 րոպե ունեմ, կցանկանայի երկու հարց կանխատեսելով պատասխանել։ Նախ, փողերի լվացման հանցակազմը ենթադրում է պրեդիկատ։ Ինչի ենք մենք դատական ակտի առկայության պայմաններում գալիս ու փողերի լվացման մեղադրանք առաջադրում, որովհետև մեզ նախորդող հանցագործության վերաբերյալ Վճռաբեկ դատարանի վերջին նախադեպերի իմաստով բավարար է միայն օբյեկտիվ կողմի, այսինքն միայն արարքի ընդհանրական նկարագրությունը, բայց քանի որ գործն ուղարկված էր դատարան, մենք սպասեցինք մինչև դատական ակտով որոշում, դատարանի կողմից որոշում կլինի և կդիտենք նախկինում թույլ տված չարաշահումները որպես պրեդիկատ հանցագործություն, նախորդող հանցագործություն, որն անհրաժեշտ է փողերի լվացման համար։ Դա քրեական օրենսգրքի 296 հոդվածի նկարագրությունից բխում է։ Այսինքն նախկինում արել է հանցագործություն, ձեռք է բերել հանցավոր գույք, դրամական միջոց, հող, շենք, ինչ ասես որ դա կարա լինի, և դրա արդյունքում լվացել է այդ գույքը։ Օրինակ, ոնց որ տվյալ իրավիճակում դուրս է բերել, դարձրել է համայնքի սեփականություն, համայնքի սեփականություն հանդիսացող հողը ձևական աճուրդներով օտարել է իր մտերիմներին, մտերիմները իրական սեփականատերը չեն հանդիսացել, հետո այդ անձինք այդ գույքերը օտարել են երրորդ անձանց և իրական գումարները ստացել են այն անձինք, ովքեր պաշտոն են զբաղեցրել տվյալ իրավիճակում։ Մեկ այլ հարց կանխատեսելով ասեմ, որ վաղեմության ժամկետների հետ կապված խնդիր չունենք, նախ բոլորը միացված են մեկ վարույթում։ Ես ինչի ձեզ ծանրաբեռնեցի 3 վարույթների վերաբերյալ նկարագրությամբ, որ Վճռաբեկ դատարանի նախադեպային իրավունքի իմաստով այստեղ իրար ընդհատում են վաղեմությունները եւ մեկ վարույթի շրջանակում նկարագրված մեղադրանքը տվյալ դեպքում վաղեմության ժամկետի հետ կապված խնդիր չունի։ Երրորդը, ինչ է արված մյուս բոլոր անձերի հետ կապված։ Ճիշտ այնպես, ինչպես նախորդ միջնորդությունը, որ մենք քննարկում ենք, մենք այստեղ էլ գրեթե բոլոր անձանց մասով բոլոր հիմնական գործողությունները կատարել են, սպասում ենք միայն փորձաքննության տվյալներին, որոնք առաջիկա կարճ ժամանակահատվածում ստանալու ենք։ Ուղղակի ձեզ տեղեկատվություն հաղորդեմ, որ 13 անձի նկատմամբ հետապնդում է հարուցված եւ տարբեր խափանման միջոցներ են ընտրված, հիմնականում ազատությունից զրկելու հետ չկապված՝ գրավ, բացակայելու արգելք, վարչական հսկողություն եւ այլն։ Նախորդ փորձը հաշվի առնելով ասեմ, որ կրկին այս դեպքում մենք չենք միջնորդում պատգամավորի նկատմամբ ազատությունից զրկելու հետ կապված խափանման միջոց կիրառելու եւ առանց ազգային ժողովի համաձայնության ազատությունից զրկելու հետ կապված խափանման միջոց կիրառել չենք կարող։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Արման Եղոյան։ Շնորհակալություն, տիկին Վարդապետյան։ Իմ հարցը էլի վերաբերելու է Հովիկ Աղազարյանի գործին, ձեր պարզաբանման վերաբերյալ։ Պարզ է, որ դա Վճռաբեկ դատարանի բավականին հայտնի նախադեպային որոշումից հետո էլ, մինչև այդ էլ իրավունքի փիլիսոփայության տրամաբանությունից պարզ էր, որ պաշտոնատար անձի կողմից նույնիսկ օրինական գործողություն կատարելը ապօրինի վճարի դիմաց էլի կարող է որակվել որպես կաշառք։ Այստեղ հարցը այլ էր։ Արդյոք որպես Հովիկ Աղազարյանի կողմից ահա այդ օրինական գործողություն, որի դիմաց ինքը ենթադրաբար կաշառք է ստացել կամ պահանջել կամ համաձայնվել ստանալու, դիտարկում ենք իր կողմից քախշին ուղարկված գրությունը։ Ահա այս սա է իր կողմից կատարված լիազորության կիրառումը։ Այս այո, դա դիտարկվում է որպես հանցանքի օբյեկտիվ կողմի սպասարկում։ Այո, եւ եթե նկատեք, ես կխնդրեմ ուղղակի ձեռքից տակ չի միջնորդությունը, զննության մեջ երևում է, որ երբ որ այդ կառուցապատող ընկերությունը սանիկը դիմում է պատգամավորին, ասում է ձեր լիազորության շրջանակներում խնդրում եմ դիմեք քախշին, եւ ձեր բոլորի մոտ հարց էր առաջանում, բա ինչի է դրանից հետո դիմել քախշին, ասում է ընթացք մի տուր։ Ինչի է հորդորում անձին, ասում է գնա քախշին, ասա որ ընթացք չտանք։ Այստեղ խոսքը չի վերաբերում ուղիղ շինարարական թույլտվություն տալու կամ որևէ քաղաքաշինական գործառույթ իրականացնելու հետ։ Ինքը իր լիազորությունը տվյալ դեպքում հարցմամբ իրավասու մարմնին դիմելու սահմանադրական օրինական իրավունքը իրականացնում է ապօրինի վարձատրության դիմաց, տվյալ դեպքում չի էլ հերքվում։ Հիմա դե բնականաբար փորձը արվում է այդ ամենը ներկայացնել պարտքեր, ռեմոնտեր, դեսեր, դներ, բայց մեր առնվազն չճշտված է մնում այդ հանգամանքը, որը որ պիտի պարզվի հարցաքննությամբ։ Հարցաքննության համար մեզ պետք է որ անձը ունենա կարգավիճակ, որ ինչ որ պահի որոշի լռի, ասի էլ ձեզ ցուցմունք չեմ տալիս։ Հակառակ դեպքում, եթե այդ մարդուն առանց կարգավիճակ ցանկացածին բերենք, կանչենք ու ասենք, այս մեղադրանքի շուրջ հարգելիս պարզաբանում տուր, ասելու է Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդված, Հայաստանի Հանրապետության Սահմանադրություն, քրեական դատավարության օրենսգիրք, եւ ապացույցը կործանվեց եւ այդ լեզվով ասած փլվեց քրեական վարույթը։ Մենք իրավունք չունենք խախտելու ապացույց ձեռքբերման կարգը։ Դրա համար մենք ունեցած ապացույցներով ասում ենք քրեական հետապնդման համաձայնություն տվեք, որպեսզի կարողանանք անձին լսել, հասկանանք դա 8000-ը թե 23000-ը, եթե 8000-ը այդ ինչ պարտք է, եթե այդ ինչ պարտք է, հանենք բանկային հաշիվները նաև, որ տեսնենք, ասում ընթացքում փակել եմ, շատ լավ փակել ես, որտեղից։ Պաշտոնատար անձի ֆինանսական դրությունը պիտի լինի թափանցիկ, այդ դուք եք որոշել ու շատ լավ եք արել։ Հիմա այդ թափանցիկությունը ստանալու համար մեզ պետք է լինելու նաև զննել բանկային գաղտնիքը։ Հիմա ո՞նց զննենք բանկային գաղտնիքը առանց կարգավիճակի։ Այնտեղ էլ շատ բարձր երաշխիքներ ունենք։ Դրա համար առանց քրեական հետապնդման մենք այս բոլոր գործոնները չենք կարող անել։ Եվ պարոն Գաբրիելյանին հարցը սա 8000-ը թե 23000-ը երևալու է բանկային գործառնություններից։ Այդ 8000-ը որտեղից ընկավ, 23000-ը որտեղից հայտնվեց եւ այդ պարտքու պահանջը տարվա ընթացքում այտենց ինտենսիվությամբ ոնց է փակվում։ Պարոն Բագրատյան, Կաշառքը բանկով չեն տվել, պարտք ու պահանջն է, փոխառություններն է բանկով։ Եվ մենք անձի օրինական եկամուտները բանկով ենք տեսնում, անկախ գործառնությունների մասին հանձնառությունն էլ